Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը եթերում ռևյուն է տաղավարում այսօր զրուցելու եմ ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյանի հետ։ Շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան հրավերն ընդունելու համար։ Տիկին Գրիգորյան, երեք ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխաններ և Նիկոլ Փաշինյանը, որը հրճակել է Հայաստանը ժողովրդավարության բաստիոն, իրենն էլ այդ բաստիոնի հիմնադիր, բոլորին հարցեր ուղում, ասում էր, բա եթե ժողովրդավար չէ, որևէ մեկը տեսել եք, ինձ ավտոմատով փողոցում քայլեմ։ Իհարկե Փաշինյանը այս հարցադրումը անելիս գուցե մոռացել էր, որ ուղիղ 1 տարի առաջ ինքն ազգային ժողով էր գնում ավտոմատը ժողովրդի ուղղությամբ պահած անվտանգության աշխատակիցների ուղեկցությամբ։ Գուցե մոռացել է, որ 1 տարի առաջ եւ առ այսօր էլ ինքը ոստիկանական պատերի ուղեկցությամբ է շրջում, բայց ընդհանրապես մի քանի օր առաջ կատարվածը դժվար է մոռանալ, հա, խոսքը դատավորի կալանավորման մասին է։ Ինչ կապ ունեն իմ նշած իրադարձությունները, դատավորի կալանավորումը, քաղաքական հայացքների համար ընդդիմադիր գործիչների ձերբակալություններն ու կալանավորումները այդ հրճակված ժողովրդավարության հետ խնդրեն։ Իրականում շատ բազմաշերտ հարցադրում արեցիք, բազմակոմպոնենտ, փորձենք հերթով գալ դրան։ Նախ այն հայտարարությունը, որ ես ինձ տեսել եք ավտոմատով շրջելիս, դե հասկանալի կերպով հղում էր անում նաև Բելարուսի նախագահին, փորձում էր ինչ-որ կերպ հակազդել Բելարուսի նախագահի կողմից հնչեցված անթույլատրելի հայտարարություններին։ Չեմ կարծում, որ համարժեք էր այդ արձագանքը, համարեն դեպս նաև արտաքին գործերի նախարարության կողմից հնչեցված հայտարարությունը բացարձակ համարժեք չէր, ավելին ավելի լավ էր այդ հայտարարությունը չլիներ, քան լիներ այն հայտարարությունը, որ ի վերջո կար, բայց դուք ճիշտ եք ասում, նոյեմբերի ինից հետո նույն Նիկոլ Փաշինյանը բունկերներում էր, երբ մարդիկ փողոցային դուրս եկել եւ ուզում էին հասկանալ, թե երկրի հետ ինչ է կատարվում, երբ կառավարության մի շենքից մյուս շենքը գնալիս հազարավոր ոստիկաններ նրանց շրջապատում էին, երբ հիմա էլ գալիս է ազգային ժողով Նիկոլ Փաշինյանը, դուք պատկերացրեք այդ օրը հատուկ հսկողություն է նաեւ ազգային ժողովի պատգամավորների նկատմամբ։ Եթե սովորական պայմաններում մեր առօրյա աշխատանքային օրվա ընթացքում էլ իհարկե որոշակի ինչ որ նայում են ինչ է ստանում եւ այլն, հա, սարքերի միջով անցկացնում ենք մեր իրերը եւ այլն, այդ օրը հատուկ ուշադրությունը, այդ օրը հատուկ ստուգում են ամենայն մանրամասնությամբ, այսինքն այն, որ բա գիտեք, ես այնքան ժողովրդավար եմ, որ ես կարիքը չունեմ ավտոմատով դուրս գալու եւ այլն։ Իսկ օրինակ Լուկաշենկոն ուներ, հա, բողոքի ակցիաների ժամանակ։ Հա, ինքը այդպես յուրատեսակ փորձում էր ժողովրդավարության բաստիոնի ղեկավարի տեսքով հանդես գալ, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ այդ դրվագները եւս եղել են, երբ նորից եմ կրկնում, հազարավոր ոստիկաներով շրջապատված էր նա փորձում մի շենքից մյուս շենքը տեղափոխվել, իսկ եթե ինքը նման խնդիր չէր տեսնում, ինչու են այդքան ոստիկաներ նրան շրջապատում։ Հետո թե երբ նա ասում է, որ մեր այցեքարտն է ժողովրդավարությունը, եկեք առհասարակ հասկանանք, մեր երկրում իսկապես ժողովրդավարություն է, թե ժողովրդավարություն չէ։ Մենք իսկապես ապրում ենք մի երկրում, որտեղ արդեն դատավորներին են դատում, եւ մեծ հաշվով այն բանաձևն է գործում, որ դատիր թե չեմ դուք դատվես, այդ բանաձևով դատավորների հետ այսօր շփվում են, եւ մարդը կոնկրետ մի դեպքում, Բարիս Բախշյանը, որ փորձել էր, ոչ թե փորձել էր, այլ իրականացրել էր արդարադատություն, նրա նկատմամբ հետապնդում է իրականացվում։ Մենք իհարկե կարող ենք մանրամասն խոսել այս դեպքի մասին, եւ զուգահեռ նաեւ դեպքեր ես կարող եմ բերել, երբ նմանատիպ որոշման պարագայում դատավորը չի ձերբակալվել։ Օրինակ եկեք հենց այդ մասով էլ ասեմ։ Արտուր Սարգսյանը, մեր գործընկերը, որ կալանավորված էր, դեռ չեմ խոսում նրա մասին, որ հակա սահմանադրական կերպով էր կալանքի տակ գտնվում լինելով ազգային ժողովի պատգամավոր, ինչպես Արտուր Սարգսյանը, այնպես էլ Մխիթար Զաքարյանն ու Արմեն Չարչյանը, բայց տեսեք ինչ էր կատարվել։ Երկրորդ անգամ, երբ տարան կալանքի, Արտուր Սարգսյանը գտնվում էր ազգային ժողովի դահլիճում, երբ դատն ընթանում էր, նրան ծանուցում չէին ուղարկել այն մասին, որ պետք է ներկայանա դատական նիստին, եւ դրանից հետո նրան տարել էին կալանքի։ Այսինքն նույն բանի համար այս պահին Բորիս Բախշյանի նկատմամբ իրականացվում է հետապնդում, բայց այն մյուս դատավորը, որը նույն կերպ է վարվել, այս դեպքում եղել է Արմեն Դանելյանը, իրենց սրտի դատավորն է, սրտի դատավորը, նրա նկատմամբ որևէ հետապնդում բնականաբար տեղի չի ունենում, հա, կամ այն դատավորը, նույն Ռուբիկ Մխիթարյանը, որը երեք կալանքի տակ թողեց նորից Արուշ Արուշանյանին, չնայած նրան որևէ հիմք չկա, եթե դուք լսեք դատապաշտպաների Կալիքսանյանին, ուղղակի քարը քարի վրա չթողեց այդ նիստի ընթացքում, եւ հասկանալի է, որ որևէ իրավական հիմք չկա, որպեսզի Արուշ Արուշանյանը շարունակի գտնվել կալանքի տակ։ Այսինքն ով ցուցմունք է տվել, ասել է սխալ եմ արել, ներողություն է խնդրել։ Տեսեք, իրականում միակ ցուցմունքը հերքվել է։ Եկեք Ռուբիկ Մխիթարյանի մասին խոսելը այլ նպատակ ուներ, բայց հիմա կգանք Արուշ Արուշանյանի դեպքին կանդրադառնանք։
Այդ նույն Ռոբիկ Մխիթարյանը Արմեն Չարչյանին նորից եւս մեկ անգամ տարել է կալանքի։ Հերթ, բայց հստակ հասկանալով, որ սա հակասահմանադրական է, դատավորը գիտակցելով, որ պատգամավոր է եւ օգտվում է պատգամավորի անձեռնմխելիությունից, նրան տարել է կալանքի։ Հիմա սա փաստ է, չէ՞, որ սահմանադրական դատարանը որոշում է կայացրել համաձայն որի պատգամավորը իր անձեռնմխելիությամբ չի կարող գտնվել կալանքի տակ, եթե հաղթահարված չէ նրա անձեռնմխելիությունը ազգային ժողովում, բայց նրա նկատմամբ որևէ հետապնդում այս պահին գոյություն չունի։ Սահմանադրական դատարանի ակտը կա, դա փաստ է, որ հակասահմանադրական է եղել դատավորի կայացրած որոշումը, բայց նրա նկատմամբ որևէ խնդիր չկա, որտեղ նա շարունակում է ուղղակի իրականացնել Փաշինյանական արդարադատություն։ Սա է միակ բանաձևը։ Գալով Արուշ Արուշանյանի դեպքին, տեսեք, ինչ իրավիճակ է։ Արուշ Արուշանյանը արդեն քանի ամիս է գտնվում է կալանքի տակ, որովհետև գոյություն ուներ մեկ ցուցմունք, ընդհանրապես մեկ ցուցմունք Լուսինե Ավետյանի կողմից, ով սկզբում այլ ցուցմունք էր տվել, հետո նրան տարել էին կալանքի։ Կալանքի տակ գտնվելով նրա վրա ըստ էության ճնշումներ են գործադրել, որից հետո նա փոխել է ցուցմունքը եւ ասել է, որ եղել է Արուշ Արուշանյանի կողմից մի ձեռնարկված գործընթաց, որի արդյունքում քաղաքացիներին տրամադրվել է գումար ոչ թե սոցիալական աջակցության համար, այլ որպեսզի Հայաստան Դաշնքին ձայն տան եւ ընտրություններին մասնակցեն մեր օկտին, հա։ Դրանից հետո այդ ցուցմունքը գրելուց հետո անմիջապես դուրս է գալիս Լուսինե Ավետյանը, բայց կին է, երևի հասկանում է, որ չի կարող նման բան լինել, ի վերջո Աստու առաջ խնդիր ունի եւ որոշել է փոխել ցուցմունքը, ըստ էության ասել է արդեն ճշմարտությունը, որ ստել է, որ նման բան տեղի չունեցել, այդ մարդկանց ուղակի գումար է բաժանվել ճիշտ այնպես, ինչպես եղել է նախկինում սոցիալական աջակցության տեսքով, ինչպես հիմա անում են բոլոր մարզպետները։ Դա էլ հենց մի ատել առանձին իրականություն է, որ պետք է խոսենք, բայց Լուսինե Ավետյանը ով ասում է, որ դա եղել է կաշառք, ըստ էության փոխել է ցուցմունքն, ասում է սուտ եմ ասել, նման բան գոյություն չի ունեցել։ Հիմա այդ կինը իր ցուցմունքը փոխում է, բայց Արուշ Արուշանյանը շարունակում է գտնվել կալանքի տակ։ Եվ ի՞նչ են ասում։ Ասում են Արուշ Արուշանյանը, որ դուրս գա, մյուս 6 վկաների վրա կարող է ազդեցություն ունել, որպեսզի նրանք այլ ցուցմունք տան, բայց ըստ էության ի՞նչ է կատարում։ Այդ 6 վկաներն արդեն իսկ իրենց ցուցմունքները գրել են, համաձայն որի Արուշ Արուշանյանը մշտապես տարիներ շարունակ, ինչպես օրենքով է սահմանված, տվել է այդ աջակցությունը, տվել է սոցիալական աջակցությունը հատկապես այն բնակիչներին է տվել, նրանք այդ վկաներն այնպեսի մարդկին, ովքեր ապրում են սահմանամերձ դարձած բնակավայրերում։ Հիմա պաշտպաններն ասում է, ինչպիսի ազդեցություն կարող է ունենալ, եթե այդ մարդիկ արդեն իսկ գրել են ցուցմունք, որ Արուշ Արուշանյանը ոչ թե ընտրակաշարք է տվել, այլ սոցիալական աջակցություն։ Հասկանում եք, ստեղ ուղղակի մենք, ես հիմա իհարկե երկար կարող եմ խոսել այս ընթացքի մասին, բայց իրական իրավական գործընթացների մասին այլևս իմաց չունի խոսել, այստեղ իրականացվում է քաղաքական հետապնդում եւ միայն այս համատեքստում պետք է քննարկում իրականացնել։ Քաղաքական հետապնդումների ներ արդյոք միտված 3 ազգային ժողովում ընդունված օրենսդրական նախաձեռնությունը, իդեպ ընդունված բացառապես ԿՊԱ-ական падգամավորների կողմ ձայներով, հեղինակը Վլադիմիր Վարդանյանն է ու Վահագն Հովակիմյանը, դատական օրենսգրքում են փոփոխություն կատարել հարակից մի շարք օրենքներով եւ փաստորեն ԲԴԽ-ն դատավորներին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցում այլևս ընդհանրապես կարիք կունենա 5 ձայնի նախկինում 6 եւ 7 ձայնի փոխարեն, այսինքն լիազորություններ պատվիրակեցին ԲԴԽ-ին։ Սա էլ է այդ քաղաքական հետապնդումների ծիրում դիտարկվում այս օրերին։ Միարժեքորեն, միարժեքորեն այդ ծիրում է դիտարկվում, եւ գիտեք, նրանք չեն էլ թաքցում այս հաշվով իրենց հայտարարությունները, որ մանրամասն ուսումնասիրում է այդ ունեն վարթարդացյան նախարարի հնչեցրած խոսքերը, ապա դու հասկանում ես, որ այո, իրենք ունեն իրենց համար ոչ ցանկալի դատավորներ, որոնցից ուզում են ազատվել։ Այսինքն Մարտի Ջահանգիրյանը իրենց այդ հարցով աջակցելու է։ Միարժեքորեն, տեսեք, նախկինում պետք է քվորումը 7, այսինքն դատավորներ 7 եւ 6։ 7 քվորում պետք է 7 լիներ եւ 6-ի քվեարկության պարագայում կարող են կարգապահական վարույթ իրականացնել։ Հիմա դարձրել են 6 ներկայությամբ եւ 5-ը առնվազն պետք է կողմ լինել։ Իսկ եթե մենք հիմա նայենք, թե ինչպիսի կազմ ունի ԲԴԽ-ն, ապա պարզ է դառնում, որ այսինքն 5 իրավաբան գիտնականներն, ովքեր ընդերված են քաղաքական մարմնի կողմից, այսինքն ազգային ժողովի կողմից, միայն նրանց ընտրությամբ, միայն նրանց կողմ լինելով բավարար է, որպեսզի կարգապահական վարույթ կամ այսինքն հետագա Բորիս Բախչյանի գործերի նման գործեր
Arachicaium, aveli șateng test. Arachicaium, aveli șateng test. Și voroșelie e căpân. Azi gai în jurul ca alcația campania mea. Canivor, canivor. Ai, canivor, irenți cohmiți, intervați în ireaba banghitna cane. Hima a spus înghite că într-o sunință tu niște arbeți în ireaba banghitna cane te data vor în ehel. Băi, amendep cum e vor duc haka ca în caruții cohmiți să sunt intervel. Hascanale, inci caperi arțun cum ești doi de hait nivel. E duvoroșaki, naiv. Ăsta e ce anhima arțun test, mai curai tira ca în ce anume ce în caprum. Vor iren, voroșaki, parta vor vațuțiun, asem, inci has. Am închis orică xvațuțiun, unen ait caaca ca nu jiz, iar fete va bar hing zaine, nereanți amar amene optimal tarberiacne, vor pisi carohana, nereanți ait pe sasat voci sarti data vor nerin durs magel hamacarkit. Galov Pashinyani iere cazgan jogov marat miuze va kesh pum nerin iere ca carteste bate hai tu marat, iar parzvet vor aracin arcachian pateraz miuze heto, pastorin Hayastana antial tari hariurut adrebejanțu masun ke pochancel adrebejanți nerin, asat naiv ievez ier cu masun caracicaiun pochanceluen. Եվ ինչներ հետաքրքիր, մեծ հպարտությամբ նշում է, որ ինքը որևէ մասունքի կամ քարտեզի հարցով չի գնում սակարկության, որպես մեծ հումանիստ եւ մարդասեր մասունքները փոխանցում է։ Որ տրամաբանության շրջանակում է սա տեղավորվում Տիկին Գրիգորյան, երբ Ադրբեջանը նույն մարդասիրությամբ գերիների ինչի վերադարձնում, մեր գերիները դեռ ընտեղ են։ Այսօր ադրբեջանական կողմը նույնի սարկազմիկ հայտարարությամբ է հանդես եկել, որ ասում է, ինչ այսքան տարի սպասում էիք, որ հիմա նման մարդասիրության դրսևորումներ ցուցաբերեիք, հասկանում եք, նույնիսկ այդ քայլն է սարկազմի արժանանում ադրբեջանական պաշտոնական գերատեսչություններում, բայց տեսեք ինչ է կատարվում, երբ Նիկոլ Փաշինյանն ասում է, ես ակարտման չեմ գնում, ինքը ստում է, այո, մեր ռազմագերիների վերադարձը պետք է հումանիստական միայն այդ տրամաբանության մեջ դիտարկվեր, բայց ինչ արեց Նիկոլ Փաշինյանը, վերադարձրեց Հայաստանում գտնվող բոլոր ադրբեջանցի ռազմագերիներին եւ հետամուտ չեղա, որպեսզի բոլոր հայ ռազմագերիները վերադարձվեին Հայաստան։ Դրանից հետո սկսեց սակարկումը։ Առաջին փուլը սակարկման եղել այն ժամանակ, երբ ականապատ դաշտերի քարտեզները սկսեց փոխանակել։ Պետական գաղտնիք է, եւ ըստ էության էականորեն հեշտացնում է ադրբեջանցիների գործը մեր օկուպացված տարածքներում ինչ որ աշխատանքներ կատարելու համար։ Այսինքն մեզ է վնասում, չէ, երբ որ մեր օկուպացված տարածքներում իրենք ինչ որ աշխատանքներ են կատարում ավելի հեշտությամբ, դա ի վնաս մեզ է այսօր։ Հետո ավելի հեշտությամբ կմոտենան Ստեփանակերտին։ Այո, եւ նոյեմբերի 9-ի հայտարարության 8-րդ կետը հստակ ամրագրում է, որ բոլոր ռազմագերիները պետք է վերադարձվեն։ Ադրբեջանը դա չի արել, հայկական կողմը հետամուտ չեղավ դա անելուն, եւ դրա փոխարեն ասաց, եկեք ես ձեզ տալիս եմ ականապատ դաշտերի քարտեզները, դուք ինձ ռազմագերիներ։ Ընդ որում, բոլոր ռազմագերիները չկարողացավ վերադարձնել, տվեց բոլոր քարտեզները, ուզում եմ սա հստակորեն ասել։ Հայկական կողմը տվել է բոլոր ականապատ դաշտերի քարտեզները, բայց չի կարողացել վերադարձնել բոլոր ռազմագերիներին։ Դրանից հետո արդեն նման սակարկման թեմաներ են գնացել։ Ի վերջո եկեք թողնենք սա մի կողմ, որ չէ, որն է ինքինը, որ պետք է վճարի Փաշինյանը մեր գերիներին բերելու համար, որովհետև տեսեք, բոլոր քարտեզները տվել է, մասունքները տալիս է, որն է Հայաստանի Հանրապետության համար խաղաթուղթ լինելու, որը դնի սեղանին եւ որևէ բան պահանջի։ Երբ որ եղավ այդ տեսակապը Իմանուել Մակրոնի հետ եւ Ալիևի հետ, Շարլ Միշելի միջնորդությամբ, այնպես մատուցվեց, որ Եվրոպական կառույցները հնարավորինս աշխատում են հումանիտար հարցերը կարգավորելու համար, այսինքն կարողացել են ազդեցություն ունենալ ադրբեջանական կողմի վրա, որպեսզի վերադարձվեն մեր ռազմագերիները, բայց post-factum հասկանալի է դառնում, որ սա հերթական անգամ այդ ադրբեջանցիների մասունքների հավանաբար վերադարձի դիմաց է եղել։ Նորից եմ կրկնում, այն օրից, երբ Նիկոլ Փաշինյանը տվեց մեր բոլոր, նկատում եմ, ադրբեջանցի ռազմագերիներին եւ չստացավ բոլոր հայ ռազմագերիներին, դա ամենամեծ առաջին կոպիտ սխալներ, այսինքն դու ինչ հույսով ես մտածում, որ դու բոլոր ադրբեջանցիներին տալիս ես եւ չես ստացել հայ ռազմագերիներին, հետո ոնց պետք է ստանաս։ Եվ երկրորդը, երբ քարտեզները տվեց, այսինքն դարձավ սակարկման առարկա, հիմա միջազգային հանրությունն էլ ասում է, դե եթե ես քայլերին գնացել ես, հերթական զիջման զիջման զիջումը լինելու, որ պետք է դրվի նրա առաջ։ Որը ես դժվարանում եմ այս բանին ասել, որովհետև Ադրբեջանն ու Թուրքիան համատեղ այնպիսի պահանջներ են ներկայացում եւ այնպիսի ցանկություններ ու նկարտումներ են հայտնում եւ միջանցքի մասին, եւ միայն կարդացեք վերջին Շուշիի դեկլարացիան, ինչպիսի կետեր է իր մեջ պարունակում, այդ թվում այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի մասին այնտեղ հիշատակումներ կան։ Այսինքն թուրք-ադրբեջանական տանդեմը էականորեն իր ազդեցությունն է ավելացնում, եւ եթե աշխարհաքաղաքական կոնտեքստում էլ նայենք, այս պահին Ռուսաստանը իր շուրջ բազմաթիվ խնդիրներ ունի, բազմաթիվ, եւ աշխարհը լուրջ կոնֆրոնտացիայի է
հասել, տարբեր կենտրոններն իրար չէ խնդիրներ կան դրված, եւ այս ամենի ֆոնին ռուս-ադրբեջանական ազդեցությունը շատ ավելի բացասական առումով անդրադառնում է Հայաստանի Հանրապետության վրա։ Ես չգիտեմ նոր ինչի է պատրաստ ըստեյության Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը ամեն ինչի են պատրաստ, միայն թե իրենց իշխանությունը պահեն։ Եվ այստեղ չեմ կարծում, որ կարելի է խոսել այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը քնում եւ արտանանում այն մտքով, թե ինչպես անի, որպեսզի ռազմագերիները վերադառնան։ Ի վերջո նա էր, որ ասում էր, որ նրանք մեզ դեռ կներեն, կարող են սպասել, այդ նույն ազգային ժողովի ղեկավարն էր, որ ասում էր, ռազմագերիները մեզ համար գոյություն չունեն, իրենք չկան, եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը խմբակցությունը get 1 հայտարարությամբ հանդես չեկավ ասելու, որ դա բացառապես իր դիրքորոշումն է եւ ոչ մերը։ Հետեւաբար ես չեմ կարծում, որ նրանք այս աշխատանքները տանում են հանուն մեր հայրենակիցների, որ այս պահին գտնվում են ադրբեջանական բանտերում, սա ուղղակի ինչ որ աշխարհակահաղաղական առևտուր է, որի արդյունքները դեռ մենք հետագայում կտեսնենք։ Տեսեք, աշխարհակահաղաղական առևտուրը մնում է փաստորեն առևտուր, Հայաստանի Հանրապետությունն էլ սահմանագծման, սահմանազատման, զորքի հայելային հետ քաշման վերաբերյալ ինչ առաջարկ անում է Ադրբեջանին, Ադրբեջանը մերժում է, մերժելուց հետո էլ ասում է Հայաստանը մեզ հետ որևէ նախապայմանների լեզվով չպետք է խոսի։ Երեկ Փաշինյանն ազգային ժողովում ասում է, այնպես չէ, որ այն ինչ առաջարկել ենք Ադրբեջանին 100%-ով կոմֆորտ էր մեր համար եւ նաեւ իրենց համար, բայց մերժել են։ Այսինքն աշխարհակահաղաղական առևտուր ունենք մի կողմում, մյուս կողմում էլ ունենք փակուղային իրավիճակ։ Ոչ սահմանագծման, սահմանազատման հարցում ունենք առաջընթաց, ոչ 21 թվականի մայիսից Հայաստան ներխուժած ադրբեջանցիների հետ քաշման հարցում ունենք առաջընթաց։ Տեսեք, նախ եւ առաջ այնքան էլ հստակ չէ, թե ինչպիսի առաջարկներ են ներկայացրել պաշտոնական, ինչ առաջարկ է ներկայացրել պաշտոնական Երևանը։ Պարզ չէ մինչև այսօր։ Ասում էին, որ ի սկզբանե եղել են 3 տարբեր առաջարկներ, դեռևս 21 թվականի մայիսի 12-ից սկսած ադրբեջանական զորքերի ներխուժումից հետո։ Բայց թե այդ առաջարկներն իրարից ինչով են տարբերվում, որ պահին է ադրբեջանական կողմը դեմ գնացել, առաջարկների որ կետին է դեմ եղել։ Այդ 3 առաջարկներից հետո ներկայացված նոր առաջարկը բովանդակային առումով ինչ-որ փոփոխություն է ենթարկվել, որևէ մեկը չգիտենք։ Միայն այսօր Արմեն Գրիգորյանն ասաց, որ որևէ նախապայման մենք չենք դրել սահմանազատման աշխատանքներ սկսելու համար, բայց ես ուզում եմ հարց տալ, իսկ ինչու չենք դրել։ Իսկ ինչու չպետք է դրվի այն նախապայմանը, որ ադրբեջանական զորքերը պետք է դուրս գան մայիսի 12-ին այդ օրից եւ դրանից հետո Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքներից։ Իսկ ինչու մենք նման նախապայման չպետք է դնենք։ Այսինքն ադրբեջանցիները, որպեսզի մենք սկսենք սահմանազատման աշխատանքներ, ապա նրանք պետք է դուրս գան Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքներից, որից հետո կարելի է հասկանալ, թե այդ հանձնաժողովը, որ պետք է զբաղվի դելիմիտացիայով եւ դեմարկացիայով, ինչ քարտեզների հիման վրա է աշխատելու, ի վերջո որն է ամենաանթունելի տարբերակը։ Մենք մինչեւ այսօր որքան էլ, ես ինքս այդ հարցը հնչեցրել եմ կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ, մինչեւ այսօր չգիտենք, որ թվականի քարտեզն է համարվում հայկական կողմի համար ընդունելի քարտեզ։ Լավ, այստեղ դուք ասում եք չգիտենք, պետք է հիշեցնեմ նախորդ գումարման ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանին, օրինակ վերջ ես նա իր հարցազրույցներից մեկում ասում է, այ ներկանդիմություն օրինակ փոխանակ Ռուբեն Ռուբինյանին հրավիրի ֆրակցիա, ասի մի հատ նստի, բացադրի բովանդակային ինչ քննարկում ունեցար թուրք բանագնացի հետ, դա չի անում, չի հրավիրում ֆրակցիա խոսակցության եւ քննարկում է ատրիբուտիկայի, դրոշի եւ այլնի հարցերը։ Նույն դրամաբանությամբ դուք ընդդիմադիր խմբակցության падգամավոր եք, ամենամեծ ընդդիմադիր խմբակցությունը ազգային ժողովում։ Կանչեք Փաշինյանին, ուղեք ձեր հարցերը նրան, փորձեք հասկանալ, այդ ինչ առաջարկներ են արել Ադրբեջանին, որ մերժել է։ Էդմոն Մարուկյանը ունեցել է շատ վատ փորձ, երբ կանչել է Նիկոլ Փաշինյանին եւ խոսել է Արցախյան հակամարտության եւ բանակցությունների վերաբերյալ, եւ հետո դուրս է եկել եւ ասել է, գիտեք, ինձ վստահեցրել են, որ ամեն ինչ լավ է լինելու, եւ ես ասում եմ, որ Արցախյան հիմնախնդրում մենք խնդիր չունենք։ Չկա ոչ մի լավովի քանի օր հետո է սկսվել պատերազմը, դուք ինձ կարող եք ասել, մի քանի օր հետո Եթե չեմ սխալվում, նույնիսկ ամսվա, հա, կտրվածքով սկսվել է պատերազմը։ Դնենք Էդմոն Մարուկյանի դառը փորձը մի կողմ։ Հաջորդ պահը։ Մենք այստեղ տունտունիկ չենք խաղում։ Սա պետությունն է, ինստիտուտներ գոյություն են։ Այսինքն Ռուբեն Ռուբինյանը ուղղակի մեկը չի, որ նշանակվել է, որ կարող է գնա ինչ ուզի բանակցի, հետո գա Նիկոլ Փաշինյանին հաշվետվություն տա եւ այդպեսով ավարտվի։ Սա պետություն է։ Կան ինստիտուտներ։ Ռուբեն Ռուբինյանը պարտավոր է ուղղակի գալ եւ հաշվետվություն տալ ժողովրդին։
Ha, եւ ազգային ժողովում նախ եւ առաջ ինքը պետք է նախաձեռներ ինչ որ բազեկույց ներկայացներ, ասել մենք խոսել ենք սրա մասին, եւ որևէ մի կառույցից արտաքին գործերի նախարարությունից Նիկոլ Փաշինյանի կողմից որևէ մեկից լսել եք, թե որն է մեր հայեցակարգը։ Լավ, չունենք, մենք ինչ նպատակով ենք գնում։ Մենք պարտավորություն պահանջելու դա։ Մենք պահանջում ենք, ես ուզում եմ, այստեղ մենք շատ հստակ լինենք։ Մենք մշտապես պահանջում ենք։ Տեսեք, դուք ասում եք դրոշի մասին խոսեցիք, իսկ ինչ է դա կարևոր, չէ՞։ Կարևոր չէ սիմվոլիկայի առումով մենք հասկանանք ինչու է ադրբեջանցի ներողություն Թուրքիային հատուկ ներկայացուցիչը այնտեղ ներկայացել դրոշով, իսկ հայկական կողմը ուղղակի հենց այնպես ներկայացել։ Այդտեղ պրոտոկոլային իհարկե առանձնահատկություններ կան, բայց եւ այնպես դա էլ կարևոր նշանակություն ունի։ Կամ հաջորդ հարցը, որ ասում են դա ինչ կարևոր է, չէ՞, շատ էլ կարևոր է։ Երբ ասում ենք Ռուբեն Ռուբինյանը, ինչ նշան, որտեղ է գրված, որտեղ է նրա հրամանը, որտեղ ինքը նշանակվել է հատուկ ներկայացուցիչ։ Եւ միևնույն ժամանակ տեսնում ենք, թե քլչը ինչպեսի հատուկ հրամանագրով նշանակված Էրդողանի կողմից։ Եվ սա պետք է հասկանալ, որ ինստիտուցիոնալ մոտեցում է պետք։ Այստեղ մենք հենց այնպես դե Ռուբինյանը միտեղ որոշեցինք, նստեցինք, որոշեցինք, որ Ռուբինյանը պետք է լինի։ Դե Ռուբինյանը գնաց, եկավ, հիմա ինչ խոսեցին, խոսեցին, այդպես չի լինում։ Պետք է հատուկ հրամանագրով Ռուբինյանը նշանակվեր որպես հատուկ ներկայացուցիչ։ Բանակցություններից առաջ հավուր պատշաճի քննարկում կազմակերպեր, ներկայացներ հայկական կողմի դիրքորոշումները, հայացակարգ, օրակարգը։ Հարցը դա չէ, մենք կանչում ենք նրան ազգային ժողովի ամբիոնում խոսելու դրա մասին։ Մեզ պետք չի, որ գան փակ սենյակներում մեզ ինչ-որ բաներ ասեն, եւ մենք փակ սենյակում քննարկումների արդյունքները եւ դրանից հետո իշխանական քարոշչամեքենայի մանիպուլյացիաներն արդեն իսկ տեսել ենք։ Մենք չենք ուզում այդ ծուղակն ընկնենք։ Ես ասում եմ ինստիտուցիոնալ կերպով պետք է գային ու ներկայացնեն, եւ մենք այդ պահանջը դրել ենք։ Շատ լավ, պետք է գային ներկայացնեն։ Ենթադրենք Ռուբեն Ռուբինյանը չի գալիս եւ քաղաքական մեծամասնության կողմից չկա որևէ նախաձեռնություն, ինչ որ առումով նաև հաշվետվություն ներկայացնել ընդդիմադիր ֆրակցիաներին, թե պետության անունից իրենք ինչ են անում։ Լավ, Նիկոլ Փաշինյանը 3-2 ժամ ազգային ժողովում էր, ընդդիմադիր ամենամեծ ֆրակցիայի անդամն եք դուք, ձեր խմբակցության պատգամավորները կարող էին գնալ այնտեղ եւ Նիկոլ Փաշինյանին ձեր հենց հիմա բարձրացած հարցերն ուղղել։ Ինչ առաջարկներ եք ներկայացրել Ադրբեջանին, դրանք ինչ հիմնավորումներով են մերժվել, ինչ լիազորություններ ունեք առհասարակ նման առաջարկներ ներկայացնելու, չներկայացնելու։ Այդ հարցերը գնայիք, այնտեղ տայիք։ Շատ լավ, սիրելի աղավնի, դուք բառացիորեն գրեթե հնչեցրեցիք այն հարցերը, որ ես հնչեցրել եմ նախորդ հարց պատասխանի ժամանակ, երբ ասել եմ, թե կոնկրետ ինչ առաջարկներ են տրվել սահմանազատման եւ սահմանագծման մասով, այսինքն բովանդակային առումով ինչ կետեր են ներառված այնտեղ, որինի պատասխան Արադ Միրզոյանն ասել է, որ այս պահին հնչեցնելու հնարավորություն չկա, ես չեմ կարող բացահայտել, թե կոնկրետ ինչպիսի բովանդակությամբ առաջարկներ են հնչեցվել։ Ասել եմ երկրորդ հարցը։ Այն դեպքում, երբ դուք հնչեցրել եք ձեր առաջարկները, մյուս կողմից կա պահանջ տարածքային ամբողջականության ճանաչման, դրանի պատասխան հերթական մանիպուլատիվ թեզն է շրջանառվել, որ մենք արդեն իսկ ճանաչել ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եւ ես դրանի պատասխան նորից հարցրել եմ. Վտանգ չեք տեսնում, որ եթե այն ժամանակ, երբ մենք Արցախյան հիմնախնդրի շուրջ բանակցություններ չենք վարում Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում, եւ դուք ճանաչում եք Ադրբեջանի, նորեն ճանաչում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն, արդեն ուղղակի թողնում եք Արցախը Ադրբեջանի կազմում, ինքը ասաց վտանգներ կան եւ այլն, բայց այլևս չշարունակեց։ Նկատի ունեմ, այդ բոլոր հարցերը հնչեցվել են, բայց մի հատ հետաքրքիր նկատ առում հայ-թուրքական հարաբերությունների մասին։ Երեք քաղաքացիական պայմանագրի խմբակցությունից մեկը, անկեղծ ասած չեմ էլ հիշում ով, հարց է հղում, թե Վիեննայում առաջիկա հատուկ ներկայացուցիչների բանակցությունների ընթացքում, թե օրակարգի մասին է հարցնում, թե այլ բովանդակային առումով այլ ճշգրտումներ է փորձում անել, արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը գալիս է ամբյոնի մոտ եւ ասում է, որ անկեղծ ասած այդ հարցը ավելի լավ կլինի դիմեք ձեր ընկերոջ, գործընկերոջ Ռուբեն Ռուբինյանին։ Հասկանում եք, արտաքին գերատեսչության ղեկավարը, ով ըստ էության պատասխանատու պետք է լինի այդ հարաբերությունների կարգավորման, գցեց Ռուբեն Ռուբինյանի վրա պատասխանը։ Մեծ հաշվ ասում եմ, ես ինչ կապ ունեմ, Ռուբեն Ռուբինյանն էստեղ նստած է, դուք իրան հարցեր տրեք, Ռուբեն Ռուբինյանն էլ հարցում ենք, ասում է դեռ դե ես մենակ չեմ, մենակ չեմ, ԱԳՆ-ն ինձ հետ աշխատում է, ասած մեկը մեկի վրա գցելով առանց նախապայմաններ անհասկանալի թեզը շրջանառել, ըստ էության դուք ինչ եք ասում, եթե այդքան հարցեր ունեք, ինչու՞ չեք քննարկում։ Նախ ինչու առանձին չեք քննարկում, ես արդեն ասացի, փակ քննարկումները որևէ բան չեն տալիս, որովհետև մենք պատասխանատու ենք եւ հաշվետու ենք ժողովրդին այդ ունային իշխանությունը։ Իսկ բաց քննարկումները, ներողություն եմ խնդրում, եւ եթե գալիս են ուղղակի փակ ֆորմատով քննարկման, դա մեզ համար անընդունելի է, հատկապես այս իշխանությունների հետ որևէ քննարկում փակ ֆորմատով
տեղի ունենալ պարզապես չի կարող, իսկ բաց հրապարակային էլ այդ բոլոր հարցադրումները այս պահին դուք չեք գտնի մեկ հարց, որ մենք արդեն չենք հնչեցրել զուտ այն նկատառումներով, նկատառումներից ելնելով, որպեսզի մեր ժողովուրդը տեսնի իշխանություններն ինչ են անում եւ ինչպիսի մարդիկ են։ Հետևաբար ինչ կերպ է շարունակելու ընդդիմադիր ամենամեծ ֆրակցիան իր գործունեությունը, այսուհետ չի մասնակցելու կառավարություն ազգային ժողով հարց ու պատասխաններին, եթե դուք արդեն բոլոր հարցերը տվել եք եւ իշխանության կողմից դրանք մանիպուլացվում են եւ դուք ձեր հարցերի պատասխանները չեք ստանում, ի՞նչ եք անելու։ Մենք ցանկացած հարց, որ այս պահին մեր պետության առջև կանգնած է, մենք դա բարձրաձայնելու ենք։ Լինի հայտարարությունների տեսքով, հարց ու պատասխանի տեսքով մենք դա անելու ենք։ Բացի հարց բարձրաձայնելը, ի՞նչ օրակարգ է մշակում ընդդիմությունը։ Հիմա դուք ինչ այլ ընտրանքային օրակարգ եք առաջարկում։ Ընդհանրապես եք խոսում Հայաստանի զարգացման համար, այո, այո, ստեղծված իրավիճակից դուրս գալու ինչ օրակարգ մենք ժամանակ առ ժամանակ, մենք ժամանակ առ ժամանակ բոլոր կարևորագույն հարցերի հետ կապված մենք հստակ մեր ելույթներն ենք ունենում եւ արձանագրում ենք, թե ինչպես պետք է դա ունենան։ Նույն հայ-թուրքական հարաբերությունների մասով եւ եկան ասացին, դե ասեք ձեր պատկերացումները, մենք հերթով վերկացանք եւ բացատրեցին հայ-թուրքական այս պահին բանակցությունները, որտեղ մեզ կարող են հասնել եւ ինչ զիջումների կարող են տանել։ Եվ դրա փոխարեն ինչ պետք է անել։ Սահմանագծման, սահմանազատման հետ կապված նորից եմ ասում, որևէ աշխատանք չի կարող էֆեկտիվորեն սկսել, քանի դեռ ադրբեջանական զորքերն այստեղ են կանգնած, եւ մեր երկրի տարածքից նրանց դուրս շպրտելուց հետո նոր կարելի է քննարկել հանձնաժողով ստեղծելու եւ այլն եւ այլն, բայց շատ մանրակրկիտորեն ուսումնասիրով, թե որ թվականի քարտեզներ եւ այլն եւ այլն։ Իդեպ նաեւ ընդդիմության հասցեին ուղված քննադատության համատեքստում նաեւ շատ է խոսվում այն մասին, որ հրաժարվեցիք առաջադրել նախագահի թեկնածու եւ փաստորեն հիմնավորեցիք ձեր հրաժարումը նրանով, որ չեք ուզում լեգիտիմացնել, հա, այն ինչ կատարվում է։ Այդ դրամաբանությամբ Տիկին Գրիգորյան, բայց Իշխան Սաղաթելյանին էլ չառաջադրեիք այժմ փոխնախագահի պաշտոնում, հանձնաժողովների նախագահներ ու փոխնախագահներ չառաջադրեիք։ Սրանք տարբեր, իրականում շատ տարբեր համատեքստեր են, այն բոլոր մարդիկ, ովքեր այս մտահոգությունները հնչեցնում են, ես նրանց էլ եմ հասկանում, նրանց թվում կան իսկապես մտահոգ մարդիկ, ովքեր ուզում են, որպեսզի մենք ավելի արդյունավետ աշխատենք եւ այդ իրենց նկատառումներն իսկապես մենք հաշվի ենք առնում, բայց այստեղ էս ֆարսին հերթական անգամ մասնակցել ու լեգիտիմացնել նախագահի պաշտոնը, ես չեմ կարծում, որ դա է։ Դուք ասում եք ֆարսին չմասնակցենք, բայց Ամերիկյան միջազգային հանրապետական ինստիտուտը հրապարակել է հարցման արդյունքներ, ըստ որի բնակչության 46%-ը կարծում է, որ երկիրը գնում է սխալ ուղությամբ, այո, եւ 34%-ն ընդհանրակ կարծիքին։ Սա այս թվերը խոսում են այն մասին, որ այս իշխանության վարկանիշը ընտրություններից հետո գահավիժում է։ Սա չի նշանակում, որ գնդակը ձեր դաշտում է։ Դուք ճիշտ եք ասում, այո, շատ մեծ դժգոհություն կա, ու ես անկեղծ եմ ասում, շատ մեծ դժգոհություն կա վարվող քաղաքականությունից, որտեվ եթե Նիկոլ Փաշինյանն ասում էր, ես գալիս եմ խաղաղություն հաստատելու, ապա մենք տեսնում ենք, որ հիմա ոչ խաղաղություն կա, ոչ մեր զինվորներն են կարողանում իրենց թիկունք համուր զգալ եւ համապատասխան հակազդեցությունը տալ, եթե անհրաժեշտությունը լինում։ Այսինքն խաղաղության քողի ներքո եկածները արդեն կորցրել են իրենց լեգիտիմությունը որպես խաղաղություն հաստատող ֆրակցիա, հա, իրականում իրենք հենց պատերազմի կուսակցություն են։ Մենք սրա մասին հաճախ չենք խոսում, բայց քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը պատերազմի կուսակցություն է, որտեղ նրանց օրոք է եղել այս պատերազմը։ Ու կորցրել է լեգիտիմությունը, ասես ես։ Կորցրել է լեգիտիմությունն այն առումով, որ եկել է խաղաղություն հաստատելու եւ խաղաղություն չի կարողանում հաստատել։ Եվ մյուս կողմից թուրք-ադրբեջանական տանդեմը Շուշի հռչակագիր է գնում եւ հստակ նախանշում է իր նկարտումները։ Ավելին, երեք, տեսեք, պրիմիտիվ բան եմ ասում, տուրիզմի հետ կապված միջոցառում էր, ցուցահանդես էր, այնտեղ ադրբեջանական կողմը ոչ միայն օկուպացված Շուշիի մասին էր խոսում եւ այլն, այլ առանձին հատված ներկայացնում էր Զանգեզուրի կարիդորի մասին իրենց պատկերացումները միջազգային ցուցահանդեսում։ Հասկանում եք, իրենք ինչքան խորն են դրել իրենց առաջ իրենց նպատակները։ Այսինքն այս ամենը հաշվի առնելով հայկական կողմը լոզունգային ժողովրդավարություն, խաղաղություն, վերացել է այդ ամենը։ Երբ ասում են, մենք ժողովրդավարություն եկել ենք ժողովրդավարություն հաստատելու, ո՞րտեղ եք դուք տեսնում ժողովրդավարություն։ Կամ եկել ենք խաղաղություն հաստատելու, սա է խաղաղությունը, սա խաղաղություն չէ։ Հետևաբար այն հիմնական լոզունգները, որով եկել այս քաղաքական ուժը իշխանության, բոլորը ուղղակի լեգիտիմություն չունեն արդեն։ Այսօր ազգային անվտանգության ծառայությունը տարածեց
հաղորդագրություն փաստական տվյալներ են ձեռք բերվել օտար երկրի հատուկ ծառայությունների կողմից Հայաստանի Հանրապետության տարածքում գործակալական ցանց հիմնելու, վարչատրության դիմացի վնաս Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և տարածքային անձեռնմխելիության աշխատելու վերաբերյալ ձերբակալվել է 19 հոգի, որոնք ցուցմունքներ են տվել, որ գումարի դիմաց ինչ-որ գործողությունների են գնացել։ Տեսեք, 44-օրյա պատերազմը քննող հանձնաժողով է ձևավորվել այսօր, քաղաքացիական պայմանագիրն այդ մասին հայտնեց։ Հիմա էլ ազգային անվտանգության ծառայությունը նման հայտարարություն է տարածում, այսինքն մենք կարող ենք ասել, որ այս հայտարարություններով իշխանությունը վերջո գտել է պատերազմի թիվ 1 մեղավորին։ Այս մարդիկ են մեղավորները, այս ձերբակալվածները։ Գիտեք, պատերազմից հետո մեղավոր են կարգվել բոլորը։ Եվ եթե տեսնեք, թե պատերազմի ընթացքում հիմնական գերատեսչությունների եւ պատասխանատու մարդիկ բոլորը դուրս են եկել, հա, համակարգերից, արտաքին գործերի նախարարը, պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը եւ այլն, բոլորը դուրս են եկել, բացի Նիկոլ Փաշինյանից։ Միջդեռ ընդհանրապես կառավարման համակարգը ինքը բրգաձև համակարգ է եւ այդ բուրգի վերևում գտնվող մարդը ամենապատասխանատուն է։ Եթե մի անգամ պատասխանատու եղել Զորաբը Մնացականյանը, Օնիկը Գասպարյան եւ մնացածը, նշանակում է դու որպես բուրգի գագաթին գտնվող մարդ ամենապատասխանատուն ես այս գործընթացին։ Ինչու բոլորը գնացին ինքը մնաց այդ դեպքում։ Ես կարծում եմ, այո, այս 44-օրյա պատերազմը մասին քնիչ հանձնաժողովն էլ նրանց կողմից նախաձեռնված հանձնաժողովը ունենալու է մեկ նպատակ՝ մեղավորներ կարգել եւ ուղղակի սեփական քաղաքական թիմից մաքրել պատասխանատվությունը։ Գիտեք, ինձ համար անկեղծ ասած զարմանալի էր, որ այսօր հայտարարեց, որ ստեղծվելու է այդ հանձնաժողովը, որովհետև եթե չեմ սխալվում, նախկինում հայտարարություն էր հնչում, որ քաղաքական այլ ուժերի ներկայացուցիչներ արտախորհրդարանական պետք են գրկվեն դրա կազմում, թեև օրենսդրությունը ԱԺԿ-ն ակնկալիք սահմանում է։ Ոչ միայն արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչներ, կարծես թե 3-ը ընտրվել էին նույնիսկ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ, Սամվել Բաբայան, Դավիթ Սանասարյան, Նորայր Նորիկյան, եթե չեմ սխալվում։ Խոսքեր գնում նաև այն մասին, համենայն դեպս անհետ գործածների եւ վերաբերվածների զոհված ինծառայողների հարազատներին, ուսնողներին ասվել է, որ նրանցից էլ ներկայացուցիչներ կլինեն այդ քնիչ հանձնաժողովում։ Հիմա հարցը հետեւյալն է. Օրենսդրությամբ հնարավոր չէ, այսինքն քնիչ հանձնաժողովը ձևավորվում է անվտանգության եւ պաշտպանության հանձնաժողովի ներքո, այսինքն այդ կազմն է, որ պետք է լինի քնիչ հանձնաժողովը։ Թե այդ որևէ փոփոխություն միջև այսօր տեղի չի ունեցել, եթե քնիչ հանձնաժողովը ձևավորվել է, ես չգիտեմ այդ դեպքում այդ մյուս արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչները ինչ կերպ են դրվել։ Ի վերջո այդտեղ հատուկ ստորագրություն է պետական գաղտնիքի հետ են առնչում այդ մարդիկ հաշվարկը, ընդհանրակարգը մի կողմ թողնելով, մենք կարող ենք արձանագրել, որ այս հանձնաժողովի աշխատանքի նպատակը, վերջնական նպատակը լինելու է պատերազմում այլոց վրա մեղավորությունը բարդելը։ Միարժեք ես կարող եմ պնդել, որ նրանք հենց այդ նպատակն էլ ունեն, ավելին, որքանով հասկանում ենք, սկզբում ոչ թե բուն ռազմական գործողությունների քննարկում է տեղի ունենալու, այլ նաև դիվանագիտական, հա, այդ ոլորտում, թե որտեղից որտեղ ենք եղել եւ այն, պատկերացրեք ամբողջ դիվանագիտական այդ հիմնախնդրի կարգավորման մասին փաստաթղթերը եւ այլն, այսինքն միգուցե առաջին փուլը լինի դա, որ բավականին երկար է լինելու, իսկ այսօր տեսեք Նիկոլ Փաշինյանը հաճախ է հոդվածներ գրում եւ հղում կատարում նախորդ ղեկավարներին ու ասում, այ դուք այսպես է կարել, այս կետը հանել եք, սա չեք վերանայել եւ այլն։ Չէ, հայտարարությունը ասում է, ինչու եք ասում 5000-6000 զոհ, այդպես էր պլանավորված, չստացվեց։ Դե դա սովորական մանիպուլյացիաների master class-ն է, որ նույնիսկ չարժել դրանց ամենահավանաբար, բայց ամփոփելով, այո, այս հանձնաժողովը դեռ անհասկանալի ինչպիսի կազմով է ձևավորվում, ավելին, եթե արտախորհրդարանական իրենց գրպանային ընդդիմության ներկայացուցիչներ, հա, ներկայացվեն, այսինքն գրպանային ամասոթով ուղիղ համագործակցում են իշխանության հետ, լինելով ընդդիմություն, ուղիղ տանում է իշխանության թեզերը, դա ակնհայտ է, չէ՞, հա։ Եթե իրանք էլ ներգրավում են, հետևաբար ստացվում է, որ իրենք իրենցով հավաքվելու են, այսինքն այն ուժը, որի օրոք տեղի ունեցել պատերազմ, որի հետևանքով ծանրագույն կորուստների առջև է կանգնել երկիրը, ոնց կարող է քննել ինքն իրեն ու իր գործողությունները, սա ուղղակի անհասկանալի է։ Եթե դրանց էլ այդ գործընթացին էլ միանում են արտախորհրդարանական ուժերը, որոնք հակված են դեպի իշխանությունները, մեղմ ասած լեգիտիմությունը շատ ցածր է։ Շնորհակալ ձեզ եւս։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, 168 TV եթերում ես զրուցում եի ազգային ժողովի Հայաստան խմբակցության падգամավոր Աննա Գրիգորյանի հետ, ցտեսություն։